տեղահանվել ենք Արցախի Ասկերանի շրջանի Աստղաշեն գյուղից։ Այսօր մեր այստեղ հավաքվելու հիմնական նպատակն այն է, առաջինը, որ բոլոր արցախցիները վերադառնան հայրենիք, երկրորդը, այսօր բոլոր արցախցիների համար այստեղ ապրելը շատ դժվար է։ Առաջին հերթին մենք խնդրում ենք, որ բոլոր արցախցիներին ապահովենք բնակարաններով, եւ ես իմ կարծիքն եմ ուզում արտահայտել, որ չպիտի կառավարությունը արցախցիների առջեւ անպայման խնդիր դնի, որ պետք է բոլորը անպայման դառնան քաղաքացի, հետո բնակարաններով ապահովեն, չէ՞ որ բոլոր արցախցիներն էլ իրենց հայրենիքում ունեցել են բնակարաններ։ Հաջորդը շատ կխնդրեի, որ բոլոր մեր հայ գերիներին, ուրեմն մեր բոլոր հայ գերիները վերադառնան հայրենիք։ Մենք շատ մեծ հույսով սպասում ենք մեր բոլոր գերիներին, եւ շատ կխնդրեի, որ նաեւ մեր արցախցիների համար շարունակվի 50 հազարական աջակցությունները, քանի որ դա այդքան էլ մեծ գումար չէ այսօր արցախցիները Հայաստանում գոյատևելու համար, դա ընդամենը իրոք չնչին գումար է, որը հիմնականում բավարարում է միայն բնակվարձման համար։ Դրա համար մեր իմ եւ բոլոր արցախցիների անունից խնդրում ենք, որ հաշվի առնեն մեր այս բոլոր ցանկությունները։